Ճիշտն ասած, վախից անջատեցի հեռուստացույցը։ Ես եմ։ Հայլուրի այս ռեպորտաժն է վախեցրել վարչապետին։ Հեռուստացույցի դեմ նստած ալիքներն էի փոխում։ Ու առողջության ապահովագրության մասին մի ռեպորտաժի է հանդիպել։ Ասի կանգ առնեմ, տեսնեմ ինչ են ասում։ Հայլուրի ռեպորտաժում ասվում է, առողջության ապահովագրության փաթեթը հունվարի 1-ից ոչ բոլորի համար է ակտիվ։ Չուներ։ Թեև կառավարությունը 2025 թվականի վերջին նիստին խոստացել էր, բոլորի համար ակտիվ կլինի։ Փաթեթը հենց հունվարի 1-ից կակտիվանա։ Հունվարի 1-ից առողջության ապահովագրություն կունենան նաև 200 հազար դրամ և ավելի աշխատավարձ ստացողները, որ ամսական 10 800, տարեկան 129 հազար դրամ են վճարում դրա համար։ Ծանոթություններ չունեմ։ Ուրեմն ինչ իմացա ես այդ ռեպորտաժից։ Ես այդ ռեպորտաժից իմացա, որ առողջապահության համակարգը փլուզվել է, ջախջախվել է և գոյություն չունի այլևս Հայաստանի Հանրապետությունում և մենք տենց կատաստրոֆայի առաջ ենք կանգնած, որ կովիդի համավարակը հազար ներողություն ղալաթ է արել և հիմա մենք տենց, ես ճիշտն ասած վախից անջատեցի հեռուստացույցը։ Դժվար է հավատալ, որ Սաղիք պիտի տանեմ լցնեմ ԱԱՑ-ի պատվալը։ Բոլորին ԱԱՑ-ի պատվալներ լցնող Փաշինյանը վախեցել է մի ռեպորտաժից։ Գուցե հեռուստացույցն անջատել է, քանի որ նյարդայնացել է։ Ճիշտն ասած, ապացուցվում է, ստել են։ Հունվարի 1-ից բոլոր 1 միլիոն 600 հազար մարդկանց համար չի գործում առողջության ապահովագրությունը։ Ես եմ էլի։ Նորից եմ ստուգում։ Առողջության ապահովագրության իմ փաթեթը դարձյալ ակտիվ չէ։ Հունվարի 1-ից մի ամբողջ շաբաթ է անցել։ Ու այս հարցում Փաշինյանի ասած. Մենակ չենք, մենակ չենք, մենակ չենք։ Այստեղ գրվում է ոչ ակտիվ, իսկ այստեղ հեսա իմ սոցփաթեթը այսպես է գրվում. Պ, Ա, Գ։ Ես լսել եմ, որ այդպիսի բաներ կա, որ ակտիվ չի։ Մարդիկ սպասում են, բայց ոչ մի արդյունք չկա դեռ։ Կուզենայի ձեր մեկնաբանություններ, կարող է մի բան կա մեզ չեք ասում։ Փաշինյանի ժպտալուն մի նայեք, կաս-կարմիր է կտրում առողջապահության նախարարը։ Վիրահատված երեկ 80-ամյա մեր քաղաքացին։ Անահիտ Ավանեսյանը Նորք-Մարաշ բժշկական կենտրոնում վիրահատված 80-ամյա քաղաքացու օրինակն է բերում, որպես առհավատչյա, որ գործում է առողջության ապահովագրությունը։ Կատարվել է երկխոռոչանի սրտի ռիթմավար սարքի տեղադրում 1 միլիոն 600 հազար դրամ արժողությամբ։ Հենց ապահովագրության մեջ տեղավորվել է, պացիենտը որևէ վճար չի արել։ Առողջություն 80-ամյա պապիկին, բայց արդյոք այս մի օրինակը, Արդեն 16 266, թեկուզ 16 266-ի օրինակն ասում է, որ գործում է 1 միլիոն 600 հազար մարդու առողջության համար նախատեսված ապահովագրությունը։ 10 բալանոց համակարգով մենք մեր խնդիրը ինչքանով ենք, քանի բալ կգնահատեք մեր խնդրի կատարման այս պահի դրությամբ մակարդակ։ Ես կարծում եմ մենք 6 ու 6.5 ենք, պարոն վարչապետ։ Առողջապահության նախարարը չի պարզաբանում, թե ինչու խոստացածը չեն արել։ Եթե ազնվորեն ասեմ, ես Ըստ շատ ավելի առողջապահության ազնիվ նախարարի, խնդիրները իր սպասածի չափ մեծ չեն։ Օրինակ, ավագ սերնդի ներկայացուցիչները չեն կարողանում դեմքն այնպես շարժել, որ հավելվածում նույնականանան։ Թարմացրել ենք հավելվածը, կլինի նաև ձայնային հուշում, որ ինչպես շարժել դեմքը, որ նույնականացումը լինի։ Այսինքն Դե, Մի բաժակ մի բաժակ ջուր չի։ Առողջապահության Առողջության ապահովագրությունը, որ խմեն ու խնդիրներ չառաջանան, համոզվում է վարչապետը։ Նաև գաղտնիք չի, որ ես հեծանիվ եմ քշում։ Որ խնդիրների է հանդիպել անգամ հեծանիվ քշելու ճանապարհին։ Այսինքն, որ դա հատուկ այդ պեդալի հատուկ կոշիկ է, որը սենց բան անում, մտնում է բանի մեջ։ Փաշինյանը կառավարական կեցավայրում օրեր է անցկացրել տրինաժորի վրա, որ կարողանա իր խոսքով ավելի հաճելին կոնտակտային կոշիկներով հեծանիվը քշել։ Այնուամենայնիվ վարչապետ ես, բան ընկնես, մկնես եւ այլն եւ այլն մարդիկ ասեն։ Ես ամսից ավել պարապել եմ եւ տասնյակ անգամներ ընկնելուց հետո է, որ ես սովորել եմ։ Որովհետեւ տրինաժորն ու կյանքը բոլորովին ուրիշ բաներ են։ Եվ ուրեմն մարդիկ թող իմանան, կառավարությունը առողջության ապահովագրությունը պարապել է, բայց միայն տրինաժորի վրա։ Իսկ կյանքում այլ է, մեղավորները շատ։ Որովհետև տրինաժորի ժամանակ կողքովդ մեքենա չի անցնում, դիմացովդ կատու չի անցնում, վերևովդ թռչուն չի թռնում, լուսացույցը լույսը չի փոխում, քամին չի փչում, արևը չի ծագում, պատուհանից մեկը չի գոռում։ Առողջության ապահովագրության ներդրման համար պետբյուջեից ՀՀ հերոս հարկատուների հաշվին 127 միլիարդ դրամ է հատկացվել։ 200 հազար դրամ և ավելի աշխատավարձ ստացողները ամեն ամիս 10 800 դրամ են վճարում։ Ինչու եք կարծում, որ 10 հազարը գումար չէ։ Միթե 2-3 հարուստի չափաբաժնով կարելի է չափել ամբողջ երկրի ունակությունները։ Ոչ։ Արփի Սուքիասյան, Լանա Համբարձումյան, Առաքել Օհանյան, Նորայր Շարբաթյան, Էլեն Յահինյան, Հայլուր։ Հայաստանում ու աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, կարևորն ու հետաքրքիրը։